Եթե մի օր իրեն տեսնեք, խնդրում եմ փոխանցեք, որ մեր մեջ շատ չխմված սուրճի բաժակներ կան ու կծկտուր բառեր կան օդում. Ասացեք, որ շատ կիսատ թողած կատակներ ու չքննարկած թեմաներ ունենք. Դե երևի մենք առհասարակ չենք գտել այն լույսը, որը մեկս մյուսի վրա սփռելուց հետո իրար ավելի ճիշտ ու կարևոր կողմից կընկալենք. Փոխանցեք, որ մարդիկ ունեն յուր օրինակ գրկելու ձեռագիր. Ես նրա գրչայինը չգիտեմ, բայց գրկելունը շատ լավ գիտեմ. Փոխանցեք, որ դրան փոխարինող ոչինչ չեմ փնտրելու, որովհետև միևնույն է, չեմ գտնի. Իսկ ես չեմ սիրում անիմաստ ժամանակ ծախսել. Ասացեք նրան, որ նրա աչքերի մեջ կա 7.5 տիեզերք. Ամենաիսկականը, ամենասիրունը. 7.5. Ասացեք, որ ինձ շատ հարազատ ու մտերիմ է, բայց ինձ այդպես էլ չճանաչեց. Չճանաչեց այնպես, ինչպես ես կուզեի, որ ճանաչեր. Չիմացավ այնպես, ինչպես ես կուզեի, որ իմանար. Ասացեք նրան, որ ես ոչինչ չեմ ուզում փոխել կամ վերադարձնել. Մարդիկ ունեն գնալու իրավունք, և ես հարգում եմ այդ իրավունքը. Ներողություն խնդրեք իմ անունից, որ ես այդպես էլ չսովորեցի ճիշտ հրաժեշտ տալու ձև. Հա, ու նրա ձախ ձեռքը դրեք ձախ այտին ու նայեք ուղիղ աչքերի մեջ. Ու ժպտացեք. Ու ժպիտով էլ փորձեք հասկացնել նրան, որ չնայած ամեն ինչին, ես դեռ ժպտում եմ ու սիրում իրեն։